Հայկական հոգևոր ժառանգությունը պատմության տարբեր փուլերում թշնամու թիրախում է եղել։ Արցախյան պատերազմի հետևանքով հայկական եկեղեցիների պահպանությունը կրկին վտանգվեց։ 100 դուռ ցուցահանդեսը երիտասարդ լուսանկարչի օբյեկտիվում հայտնված հայկական լեռնաշխարի 100 եկեղեցիների մասին է։ Արևմտյան Հայաստանի, Ջավախքի, Արցախի և Հայաստանի Հանրապետության եկեղեցիներ այցելելու և դուռը որպես սիմվոլ նկարելու գաղափարն առաջացել է 2013 թվականին։ Առաջին ցուցահանդեսը եղել է 2015-ին, հայոց ցեղասպանության 100-րդ տարելիցին։ 5 տարի անց ցուցահանդեսն անցկացվում է բարեգործական նպատակով։ Թող գան նորից 5 տարի անց նույն տեղում, նույն ժամին եւ միջև Սուրբ Ծնունդ նույն օրերի ընթացքում վայելեն, աղոթքանեն, մտորեն եւ գնեն այս անգամ։ Գնեն ինչի՞, որովհետեւ համ այս նկարները չեն մնա երկար փչանան եւ ընդհանուր կկազմի 2 միլիոն դրամ, այսինքն ստանդարտ 20,000 դրամ ենք դրել մի նկարի արժեքը եւ կտանք երևի մոտ 10 զոհված զինծառայողների ընտանիքներին օգնություն։ Ցուցահանդեսի առաքելությունը հերոսների ընտանիքներին աջակցելն է, բայց նաև հիշեցնելը, որ Արցախում ճշնամու տիրապետության տակ մնացած մշակութային ժառանգությունը վտանգված է եւ դրա պահպանությունը պետք է գերնպատակ լինի։ Շատ ցավոք, հիմա մի քանիսը արդեն մեզ չեն պատկանում, բայց հուսով եմ եւս մեկ անգամ մարդիկ կտեսնեն նորից մուտքը, այդ միշտ պետքա տեսնել, միշտ պետքա հիշել ու հուսով եմ վերադարձնել։ 100 դուռ ցուցահանդեսը հնարավորություն կտա շրջել կորսված եկեղեցիներով եւ աջակից դառնալ այդ եկեղեցիների պահպանման համար զոհված հերոսների ընտանիքներին։ Նկարիչների միության ցուցասրահում բարեգործական ցուցահանդեսը գործելու է մինչև հունվարի 6-ը։ Նանե Մանուկյան, Գառնիկ Մելքոնյան, ժամը լրատվական։